Ջարնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Սոցիալական հեռավորությունով գրքի։ Ինչ անում ես։ Ես հետ նկարվում։ Բա ո՞վ է նկարում։ Ո՞վ է նկարում։ Տիգրաններ ես եմ։ Ասիրան ու դուք։ Ահա։ Մհե բաչես մսում։ Սեվան չես դու։ Հա։ Սովորը ես եմ սովորել արդեն։ Հա։ Դպրոց գնում ես։ Հա։ Ո՞տակ։ Երբնա։ Ես եկա ֆրանսիա բասելս։ Սեպտեմբեր 15-ից։ Բախի մտան դնա ասֆալտ չեն անում։ Բա։ Ահա։ Արո բախ։ Որ փողոց։ Բացա տալիս փաշացի։ Որ փողոց դրա։ Որ փողոց դրա։ Մտան։ Որնա ձեր տուն ավտոբուս։ Ներ։ Որդը։ Որդը արի մենք նա դրան տնան ձեր տունը որդը։ Մենք դնես տխիս չի երևում։ Դե կարող են որ ասֆալտ են կանում այնտեղը։ Որը հայտը մայրիկը բաու։ Բա ձեր փողոցը ո՞րն է։ Մերը։ Բա սկսեն են բարելու ձեր փողոցի ասֆալտը։ Բա քաղաք։ Բա երեք բանից կանդել է։ Բա քաղաքը ասմայրիկ սկսել է, որ դու չես տեսել։ Չէ։ Հեսա դնալու ենք նա։ Միչև երբ կավարտեն կոնֆալ։ Կավարտը չիա։ Բա էս տարվա պլանը, չէ։ Այո, այո։ Էս տարի ամենը կապած է երեք բանից աշխատանքները մեկնարկ։ Հարված է, ես սա գնում ենք նայենք ընդեր, տենանք։ Բարոն Փաշինյան, մի բան ասեմ, կներեք։ Ես երեք, չորս հերուստա ալիքներ եմ, երբ է տապատիկ, դետ մերըներ, որ միս փոսում են։ Թողոս փոսանում, արդեն ժորդի ներվերն ենք հայտարում։ Ձորքի ներվերն են հայտարում։ Այդ ժորդյան պուլտը ձեր ձերը չի մինա եք, եթե։ Հետո Ժորջան, սոցիալական հեռավորություն։ Ինչ ասեն։ Են մի տղան ինչ եղավ։ Մհեր ջան, այս էլ։